Պետրոսը զավակ ունի եւ էտենա հետքի ինքը անհետքելի փաստեր կներկայացնի այսպես միջև ուր է գնալու Մեր նախորդ հանդիպման ես այս առիթով ուրեմն ձեզ ընդամենը օրեր առաջ հարցազրույց տվել եմ եւ այդ մասով իմ տեսակետները նույնն են եւ անփոփոխ Պարոն Խուդատյան, բայց Փաշինյանն ըստ էության կոչ է արել, նա նշում է, որ հավատալով ժողովուրդը պետք է հավաքվի եւ Բեհարանից դուրս հանի Վեհափարին, այսինքն ցույցեր են իրականացվելու բռնուժով հանելու եք նրան դուրս։ Եվ այդ քաղաքացիների մեջ դուք լինելու եք։ Որ քաղաքացիներ։ Որ գնաք Բեհարանից կաթողիկոսի դուրս հանեք։ Ես կարծում եմ մեր նախարարությունը այդ իրավիճակում գործառույթներ չունի իրականացնելու։ Ես ասեմ որպես քաղաքացի եւ որպես քրիստոնյա մտահոգված եմ եկեղեցու հիմնական կարգերից մեկի խախտման կամ թվացial խախտման մասով կամ վարչապետի հայտարարությունից հետո արդեն խախտման մասով ես դրա հետ կապված կարծում եմ որ դա եկեղեցու ուրեմն կարևոր ավանդույթներից մեկն է որ իմիջիալոց իշխանությունը չի բերե օրակարգ այդ դարերով փոխանցված ավանդույթ է եւ կարծում եթե այնտեղ կա խախտում դա պիտի ունենա հետևանք մնացածի մասով ես Պարոն Խուդատյան ներողություն ես ասացի որ մեր պլաններում իմ պլաններում այդպիսի բան չկա մեր նախարարության պլաններում այդպիսի բաներ չկա Ինֆորմացված չեմ հայտարարության մասին ձեզանից լսեցի Խուդատյան դուք այս մասին քննարկումներ արդյոք եղել է եւ առաջիկա մենք կարող ենք տեսնել որ ակցիաներ է իրականացում որովհետեւ Փաշինյանն ըստ էության կոչ արել ժողովրդին Ոչ նախարարությունում ոչ կուսակցությունում գոնե իմ մասնակցությամբ իմ ներկայությամբ այդպիսի քննարկում չեն եղել Կարծում եմ հայեցողական եք մեկնաբանը հասարակության շատ հատված ասում է որ ըստ էության սա այս ամենը ուղիղ կապ ունի Վեհապարի Շվեյցարիայում տեղի ունեցած ելույթի հետ նաև Ադրբեջանի պահանջների հետ եւ ըստ էության ԿՊ-ն 7 տարուց ավել է արդեն իշխանությանը եւ ինչու հիմա առաջացավ այս հարցը եւ սա կապում են ուղիղ Վեհապարի գործունեության հետ Նախ ծանոթ չեմ Շվեյցարիայում եթե չեմ սխալվում ասցիք այդ ելույթի բովանդակությանը Պիտի ասեմ, որ ընդհանրապես Հայաստանում տեղի ունեցող ես տեղյակ եմ մեր նախարարության համակարգման ոլորտում հիմնական անելիքներին, իսկ դրանք այնպեսի շատ են, որ այո, հաճախ ժամանակ չի լինում հասկանալ Շվեյցարիայում ով ինչ բովանդակությամբ ելույթ է ունեցել։ Հիմա ասեմ Հայաստանի ներքաղաքական օրակարգում ցանկացած հարց, որը լինում է սկսած սահմանադրական փոփոխություններից, ընդդիմադիր որոշ շրջանակներ, ցավոք սրտի լրատվական, ուրեմն տարբեր գործընկերների հետ համատեղ ուղղում են դեպի Ադրբեջան, այդպիսով արգելակելով նաև երկրում են process-ների իրականացումը, որոնք բնականon են, որոնք պիտի բխեն Հայաստանի Հանրապետության կարևոր շահերից, մեր պետության պետականության ավելի ամրապնդելու տեսանկյունից, այդպիսի դառը փորձ ունենք սահմանադրական բարեփոխումների մասով եւ հիմա կարծում եմ նույն շրջանակները այս հարցը ուղղորդում են այնտեղ, որտեղ որի հետ այս հարցը ընդհանրապես կապ չունի։ Խուդատյան այստեղ այդ նույն process-ը սկսվում, այսինքն այս ամենը զուգադիպությունը ամեն անգամ այնտեղից ինչ որ պահանջում չի։ Ես ասացի արդեն իմ տպավորությունը, պիտի արձանագրեմ, որ տարբեր տեղերից տարբեր շրջանակներ շահագրգռված են Հայաստանի ինքնիշխանությանը հասցնող վնասների մասով եւ չեմ բացառում, որ այդտեղ իմ ասած եւ ձեր ասած շրջանակների շահերը համընկնում են։ Գործնականորեն ինչպես է իշխանությունը պարզելու օրինակ եթե ի վերջո հաջողվի, հա, կաթողիկոսին հեռացնել նոր կաթողիկոսի ընտրությանը, որին իհարկե իշխանությունը չի մասնակցելու այլ եպիսկոպոսների, բայց ինչպես եք ընտրելու, ինչպես եք պարզելու նոր թեկնածուն համապատասխանում է այդ բոլոր չափորոշիչներին, թե ոչ։ Հարգելի գործընկերներ, ես նորից պիտի ասեմ ցավոք սրտի կամ բարեբախտաբար, այս դեպքում բարեբախտաբար տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության բազմաթիվ ոլորտներից ոչ մեկի մեջ ձեր ասած հարցը չի մտնում եւ ես այդտեղ պիտի ասեմ որ ԿՊ ներկայացուցչի ոչ թե շատ լավ թիմի անդամի մասով ասեցի նաեւ որ կուսակցությունում իմ ներկայությամբ առնվազն այդպիսի քննարկումներ չեն եղել ինչպես եք բարձելու որ օրինակ X եպիսկոպոս արքեպիսկոպոս եթե այդպիսի քննարկումներ չեն եղել ինչպես իմանամ ինչպես են բարձրանում Գնանք բայց պարոն Խուդատյան տպավորություն է որ Նիկոլ Փաշինյանն ու որոշ ԿՊ-ականներ ուղիղ 10 օր առաջ են քրիստոնեություն ընդունել եւ դարձել հայ առաքելական եկեղեցու հետևորդ ինչու է նման տպավորություն արժանի որովհետեւ ստատուսներ են գրում այ մենք մտահոգված ենք մեր եկեղեցու SSSS հարցերով ինչու հենց 10 օր առաջ էլի որոշեցին
արդյոք 10 օր առաջ են ի վերջո ընդունել Սխալ տպավորություն է ձեր մոտ, այդ հարցի մանիպուլյատիվ մասի մեկնաբանությանը չեմ էլ ուզի նույնիսկ անդրադառնամ, որովհետև դուք նախորդ տարի դե հիմա հարց եք տալի, որի պատասխանը դուք գիտեք, հիմա նախորդ 1 ամիս առաջ, 3 ամիս առաջ, 8 ամիս առաջ հարցնում եք, իսկ ինչու է վարչապետ օրինակ տաղավար տոները շնորհավորում սաղմոսներ կարդալով։ Օրինակ հիմա դուք չեք տվել բազմաթիվ լրատվամիջոցներ, որովհետև դուք հիմա այստեղ խմբով եք եւ շատ մեծ է հավանականությամբ Կիսվել է Նիկոլ Փաշինյանի ինֆորմացիայով, եթե կոնկրետ հարց եք տալիս, կոնկրետ պատասխանում եմ ոչ։ Պարոն Խուդատյան, դուք Նիկոլ Փաշինյանի Ես այդպիսի ինֆորմացիա չունեմ։ Պարոն Խուդատյան, դուք կառավարության նիստում եք, երբ վարչապետ Փաշինյանը ձեր առջև նստած խոսում էր ճուլանացված եկեղեցիների մասին, եթե չեմ սխալվում, հենց ձեր զեկուցած հարցի շարունակությունն էր, հա, այդ աղմկահարույց հայտարարությունը, դուք ձեզ ինչպես զգացիք, իսկապես գտնում եք, որ մեր եկեղեցիները ճուլանացված են, թե՞ չէ։ Առնվազն այդ հայտարարությունից հետո համացանցում հայտնվեցին բազմաթիվ փաստեր, բազմաթիվ նկարներ, որոնք եւս մեկ անգամ հաստատում են, որ վարչապետի այո, այդպիսի բազմաթիվ նկարների եմ ես հարգելի գործընկերներ, եթե հարցը տալիս եք, թույլ տվեք մինչև վերջ պատասխանեմ։ Նորից պիտի ասեմ, համացանցում հայտնվեցին բազմաթիվ այդպիսի նկարներ, որոնք եւս մեկ անգամ եկան ապացուցելու, որ մենք այնտեղ խնդիր ունենք եւ մեր բազմաթիվ գործընկերներ այդ խնդիրը փոխանակ նկատեն եւ գնանք այդ խնդիրների լուծմանը, ընդհակառակը հայտարարությունից անմիջապես հետո անցան հերքելուն, ինչպես իհարկե սովորաբար լինում է, մենք այդ ձեռագրին սովորենք, արդեն չենք էլ ուզում մեղադրել եւ այդ մասով բովանդակային քննարկման մեջ չենք էլ ուզում մտնել, ընդհանուր առմամբ պատկերը այդ է։ Դուք կարծում եք, որ վարչապետը իր վարչապետի լիազորություններից բխող բոլոր պարտականությունները պիտի դնի մի կողմ, զբաղվի եկեղեցու հարցով։ Իսկապես գտնում եք, որ սա այդ ամենակարևոր հարցն է, որ նա հիմա պիտի զբաղվի։ Շատ լավ, հանրապետության վարչապետը իր բազմաթիվ հրապարակումներում ասել է, որ սա այս հարցը հետաքրքիր է եւ նաեւ ես եմ ասել մի քանի անգամ եւ մեր այլ գործընկերներ, որ այս հարցը մեզ հուզում է եւ այս հարցը մեզ ուրեմն անդրադառնում է այնքանով, որ մենք հայ քրիստոնյաներ ենք, ովքեր հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են եւ որպես քրիստոնյա եւ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդներ, այո մենք կարող ենք բարձրաձայնել այս հարցը եւ նաեւ բարձրաձայնում ենք այդ հարցը։ Ներեջից դատելով դուք ֆուտբոլն էլ է ձեզ համար հետաքրքիր ու ոնց որ Ռեալ Մադրիդի բանն եք, երկրպագուներից եք, դա էլ է ձեզ համար հետաքրքիր զոնա։ Ուրեմն դուք պիտի մտնեք այդ թիմի քաղաքականության։ Նախ ասեմ, որ ինձ ամենաշատը հետաքրքիր է Հայաստանի ազգային հավաքականը եւ այս Հայաստանի ազգային հավաքականի երկրպագու եմ, կուզեմ լրատվամիջոցների համար մի գաղտնիք էլ բացեմ, նաեւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի շահառուների կոմիտեի անդամ եմ եւ այնտեղի գործառույթներով այո կարող եմ միջամտել նաեւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի այս կամ այն աշխատանքին կամ Հայաստանի ազգային հավաքականի գնահատական, հիմա գնահատական կտակ չէ շահառուների կոմիտեն Շահառուների կոմիտեն իրականում այդպիսի գործառույթ չունի, բայց դրանք էլ գնահատականների հարց են, մեկի համար ինչ-որ բան լավ է, մյուսի համար ինչ-որ բան վատ է, այնուամենայնիվ հայկական ֆուտբոլում իմ համար դրական բազմաթիվ բաներ կան, բայց խնդիրներ կան նաև ազգային հավաքականի խաղի հետ կապված եւ կարծում եմ այստեղ պետք է աշխատանք տանենք բոլորով, որպեսզի որոշակի իրավիճակ կարողանանք դրական ապահովել։ Իմիջիալոց այսօր երեկոյան ազգային հավաքականը խաղում է, բոլորիդ կոչ եմ անում երկրպագել հավաքականին դրական արդյունքի ակնկալիքով։ Արդյոք իշխանությանը անհանգստացնում է այն, որ հարցումների տվյալներով եկեղեցու վարկանիշն ավելի բարձր է 71% եւ ՔՊԻ-ը ճիշտ հակառակ թվերի դասավորությունն է 17% եւ դրա համար այս արշավը սկսվել է եկեղեցու նկատմամբ։ Նկատմամբ արշավ չի իրականացնում իշխանությունը եւս մեկ անգամ ասում եմ մեզ ցանկացած նորից ասեմ որ խնդրում եմ երբ որ ինձ հարց են տալիս ես պիտի հարցի պատասխանեմ այլապես կսկսեմ հարցերին չպատասխանել եկեղեցու հետ կապված չգիտեմ ինչպիսի հարցումներ կան մենք եկեղեցուն քանի եկեղեցին ուրեմն չի ասել որ ինքը կուսակցությունով է հանդես գալու առաջիկա քաղաքական 2026 թվականի քաղաքական ընտրություններում իրենք մեզ քաղաքական մրցակիցներ չեն չնայած եկեղեցու որոշ բարձրաստիճան հոգևորականներ վերջին ընթացքում զբաղվել են քաղաքականությամբ ցավոք սրտի դա էլի բազմաթիվ լրատվամիջոցների կողմից ողջունվել է եւ նորմալ է համարվել պիտի ասեմ քանի եկեղեցին այդպիսի հրապարակային հայտարարություն չունի մենք այդ հարցով մտահոգվելու կարիք չունենք մանավանդ կարծում եմ որ այդ սոցհարցումները իրականացնողներն էլ իրենց իրականացած սոցհարցումների վրա չգիտեմ ինչքանով են վստահ եւ չգիտեմ ինչպիսի աղբյուրներից է եկել այդ ինֆորմացիան մենք որպես ամփոփում պիտի ասեմ որ չենք մտահոգվում
վստահ ենք 2026 թվականի ընտրություններին մեր հաղթանակի մասով, որովհետև ամենօրյա շփումների մեջ են քաղաքացիների հետ, ի տարբերություն շատ այլ քաղաքական ուժերի, մենք ամենօրյա ռեժիմով աշխատանք ենք իրականացնում, ենթակառուցվածքների զարգացման, անվտանգության ապահովման, կրթության ուրեմն որակի բարձրացման համայնքներում, մարզերում եւ վստահ ենք, որ այդ աշխատանքները բնակիչների կողմից գնահատվում են եւ դրա ականատեսն են լինում մեր ամենօրյա շփումներում։ Պարոն Խուդատյան, Նիկոլ Փաշինյանի գրառումից մեկ հատված եմ մեջբերում։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու հավատավոր հետևորդներին կոչ եմ անում համախմբվել վեհարանը սիրով եւ քրիստոնեաբար ազատելու եւ որևէ իրապես սրբազան հոգեվորականի ամենայն հայոց կաթողիկոս ընտրելու օրակարգի շուրջ։ Հիմա սա նշանակում է, որ պետք է ֆիզիկապես մարդիկ հավաքվեն սիրով եւ քրիստոնեաբար վեհարանի շուրջ եւ կաթողիկոսին այնտեղից հեռացնեն, թե պարզապես պետք է դրա շուրջ քննարկումներ սկսվեն։ Դուք դա նշանակում է այն, ինչը դուք ուղիղ կարդացիք։ Այսինքն դրանից ավել եւ դրանից պակաս, դրանից ավել եւ դրանից պակաս։ Ես չեմ հասկանում, ֆիզիկապես պետք է գնալ սիրով եւ քրիստոնեաբար վեհարանի շուրջ համախմբվել, թե պետք է պարզապես մտքերով դա։ Երբ որ հանրապետության վարչապետը իր գրառումին ավելացնելու ինչ-որ բան ունենա, վստահաբար ինքը կանի է։ Վստահաբար նոր տեխնացու է իմպիչմենթի առաջադրել Դավիթ Համբարձումյան։ ՔՊ-ում արդյոք այս հարցը հասցրել են քննարկեն ինչ դիրքորոշում ունեք։ Այդպիսի հարց չեն քննարկել վերջին հանդիպումների ընթացքում։ Պետք է ասեմ, դա իրենց իրավունքն է, կարող են անել ինչ ուզում են, այդպիսի բազմա